Աստվածաշունչը մեզի գհայտնե, թե Տեր Հիսուս Քրիստոս գորիզ նու աղբյուրն է ամեն իշխանության և իսկական զորության։ Անոր զորությունն իշխանությունը գերևեր ամեն անգամ, որ ինքը արդահայտվեր, շարժում մըներ, խոսք մխոսեր, անոր շարժումներուն մեջ, խոսքերուն մեջը հայտնի էին։ Երբ ան իր գամքը կարդահայտեր և իր խոսքը գհայտարարեր, ոչ միայն սովորական խոսք մը գերևեր, ապա իր խոսքը գհասներ և գշարժեր և գամ փոփոխություն գհարաճացներ դիեզերական, երկնային, հոգեղեն աշխարի, նույնիսկ ստեղծագործության մագարտակի վրա։ Այսինքն, մինչ կգարտանք դիրոջ կործերը, երկրավոր առակելության ընթացքին գադարվածներն ու թելատրանքները, մենք հոն կտեսնենք իսկական հարազատ իշխանությունը։ Իսկ իմ քեզի ուղված նամակս ինչ է, այդ իշխանությունը Տեր Հիսուս ինձի և քեզի տվավ, և այսօր Տեր Հիսուս Սուրբ Հոգի միջոցով իմ և քու մեջն է, և արդյոք այդ հարաբերությունը նույն մագարտակին է մեր կյանքերում մեջ, և թե ոչ թե պետք է ցկդինք հոն հասնելու, ես գահավադամ մենք ամեն օր պետք է ցկդինք, նորոգվինք հոն հասնելու համար։ Մենք կտեսնենք Աստվածաշունչի մեջ 12 դարի արյունահոսութենե դարաբող գինը, որ իր ստացվածքը գործընծուցած էր, բայց եկավ և որոշեց թպչիլ այդ Հիսուսին և միտքին մեջ կսեր, որ եթե թպչիմ, պիտի ստանամ։ Ես կուզեմ խոգանք միասին և մեր խոգումները միասին հավաքենք այս շաբաթ և աղոթքով գնանք այդ նույն զորությունը վայելելու համար։ Այս գինը երբ եկավ և թբավ, ինչ կա գնգալեր, ինչ էր իր երևակայության մեջ։ Աստվածաշունչին համաձայն շատերը Հիսուսին հաց տեսած էին, շատերը նյութական հաջողություն տեսած էին, շատերը իրենց խրովության լուծում տեսած էին, այս գինը Հիսուսին տեսավ իր բժիշկը և բժշկությունը և ադոր համար թվավ։ Եկ միասին խոգանք, գարտանք Մարգոս Ավետարան 5-րդ գլուխ 25-րդ համարեն և տեսնենք այս գինը երբ եկավ թվավ, ինչ գերևակայեր իր մեջը։